Արդեն 3 տարվա պատմություն ունեցող Մանգասարյան արվեստի կենտրոնը ընդլայնում է գործունեությունը։ Նորաբաց օջախը թույլ կտա ավելի մեծ թվով աշակերտների ծանոթանալու գեղանկարչության գաղտնիքներին եւ ոչ միայն։ Ներկա պահին գործելու է միայն նկարչական դասընթացներ, սակայն առաջիկայում ծրագրում նախատեսված է դասապատրաստումն է, լեզուների ուսուցում, սակայն տարբերվող մեթոդիկայով ընդգծել է մի կարևոր փաստ, որ սովորողների շրջանում պակասել է հետաքրքրությունը եւ սովորելը դարձել է պարտադրված process. Ծրագիրը ուղված է նրան, որպեսզի ուսումը, կրթությունը դառնա հաճելի եւ գիտակցված, այլ ոչ թե պարտադրված։ Համաճարակը, պատերազմը նորաստեղծ կենտրոնին հարված հասցրին, բայց երիտասարդ նկարչուհին չընկճվեց դրանից։ Ավելին, նոր եռանդով լծվեց հայրենանվեր գործունեությունը։ Ժամանակ անցավ ու հասկացա, որ պետք չէ ընկճվել, քանի որ այս խաղաղությունը արյունով ժառանգված է եւ յուրաքանչյուրս մեր գործով, մեր բաժինչափով պետք է աջակցենք երկրին, որպեսզի հզորանա, կայունանա, զարգացնենք մշակույթը, իսկ այս ամենի հիմքում մեր երիտասարդներն են, աշակերտներն են, ամբողջ սերունդն է, որ ծիլ են պարարթողում եւ միասին ենք ծաղկելու։ 100-ից ավելի սաներ են կրթվել կենտրոնում, նրանց մի մասը հասցրել է տարբեր մրցույթներում հաղթանակներ գրանցել։ Կենթանիներ ու բնություն պատկերող Անժելիկայի համար հպարտություն է տեսնել իր հեղինակած նկարները ցուցահանդեսներում։ Ամեն անգամ պիտի նկարես, որ եթե քեզ մոտ պատելա ստացվում, պիտի նկարես ու դրանով առաջ գնաս։ Սկզբից նկարում էի ոչ շատ վառ գույներով, բայց երբ հաճախեցի այստեղ, սկսեցի նկարել ավելի վառ գույներով։ Վառ գույները սկսեցի սիրել ավելի շատ։ Շատ-շատ եմ սիրում նկարել ու երբ մեծանամ, ես գնալու եմ դառնամ հագուստի դիզայներ։ Եթե երեխան սիրում է, ես չեմ կարող նրան ասել՝ դու ունակ չես։ Իմ առաքելությունը հենց կայանում է նրանում, որ ես հավատում եմ երեխանին, հավատում եմ նրանց տաղանդին եւ կարծում եմ նրանք էլ հավատում են ինձ, իմ ստեղծագործական ներուժին, իմ մասնագիտական որակներին եւ այդ ամեն ինչը տալիս է իր արդյունքը։ Հավելենք, որ բացման արարողությունը նշանավորվեց նաեւ Աննայի վաղ տարիքում նկարած գեղանկարների եւ սաների մի շարք աշխատանքների ցուցադրությամբ։